մեծ իշխանությանը հեռացնելուց հետո մեծ ծավալի աշխատանք կա իրականացնելու, ընդհանրապես իրան հեռացնելը մի կտորն է։ Հետո մենք պետք է անվտանգ երկիր կառուցենք։ Դուք գիտեք նաև, որ մենք առաջարկում ենք, որ ուսանողները ստանան անվճար կրթություն։ Մենք հասնելու ենք նրան, որ յուրաքանչյուր ուսանող կարողանա անվճար կրթության հնարավորություն ստանալ, որպեսզի այդ ծանրաբեռնվածությունը, ֆինանսական բեռը պետությունը իր վրա վերցնի եւ ուսանողը ամբողջությամբ կենտրոնանա իր կրթություն ստանալու վրա։ Մեզ պետք է այնպիսի երկիր եւ մենք կառուցելու ենք այդ երկիրը, որտեղ ուսուցիչը եւ սահմանին կանգնած զինվորը ամենագնահատված մարդիկ են այս երկրում։ Չի կարող ուսուցիչը ավելի ցածր աշխատավարձ ստանալ, քան դատախազը, թող դատախազն էլ բարձր աշխատավարձ ստանա, բայց ուսուցիչը սկզբունքորեն պետք է շատ ավելի բարձր աշխատավարձ ստանա։ Սահմանին կանգնած զինվորը պետք է ավելի բարձր աշխատավարձ ստանա, քան պարեկը, ամենայն հարգանքով իրենց կատարած աշխատանքի նկատմամբ։ Բայց սահմանին կանգնած զինվորը պետք է ավելի բարձր աշխատավարձ ստանալ, եւ սա գաղափարի, պատկերացումների հարց է, որ մենք իրականացնելու ենք։